Պարոն Ռուբինյան, խորհրդարանի կազմը թե ինչպիսին կլինի, արդեն վերջնական արդյունքները ամփոփեց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Նախ ուզում եմ անդրադառնալ այն գնահատականներին, որ հնչեցնում են դիտորդական կազմակերպությունները ԿՀՀ-ի վերջին որոշման հետ կապված, որ երկու տեղամասի արդյունքները չեղարկելուց հետո, երեք տեղամասի արդյունքները անվավեր ճանաչելուց հետո վերաքվեարկություն չդրվեց։ Փաստարկները, որ ներկայացրեց ընտրական հանձնաժողովը, դիտորդների համար համոզիչ չէին կարծես թե, և իրենք պնդում են, որ ապօրինություն թույլ տվեց ընտրական հանձնաժողովը։ Ըստ էության, այս որոշումը վճռորոշ եղավ քաղաքացիական պայմանագրի համար, որովհետև ապահովեց 3/5-ի ներկայությունը մանդատների այս քանակը ազգային ժողովում։ Ձեզ չի մտահոգում այս փաստը, որ ԿՀՀ-ի որոշման արդյունքում ստացաք այն 3/5-ը, որին այդքան ձգտում էիք հասնել ձեր նախընտրական քարոզարշավի և ամեն դեպքում ձեր նշաձողը դա էր ընտրությունների արդյունքի տեսանկյունից։ Որ նշաձողը լավ չասեմ։ Որ ունենաք սահմանադրական կայուն մեծամասնություն, բայց այդ ունեցաք այս որոշման հետևանքով, այսինքն եթե սահմանադրական մեծամասնություն չունենք։ 3/5-ն էլ է մեծ հաշվով դա համարվում սահմանադրական։ Ոչ, չի Խոսքը 3/5-ի մասին է, ես դա եմ։ Եկեք հստակեցնենք տերմինները, էլի, սահմանադրական մեծամասնությունը 2/3-ն է, որակյալ մեծամասնությունը 3/5-ն է։ Սահմանադրական մեծամասնություն մենք չունենք, ի դեպ հիմա էլ չունենք։ Մենք ունեցել ենք մի ունեցել ենք մեկ անգամ 2018 թվականի ընտրությունների արդյունքներով սահմանադրական մեծամասնություն։ Ինչ վերաբերում է նրան, թե մեզ արդյոք չի մտահոգում, որ ԿՀ որոշման արդյունքով ենք մանդատներ ստացել, կներեք, բայց ցանկացած դեպքում են ուժերը ԿՀ որոշման արդյունքում ստանում մանդատներ։ Հաջորդը, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը անկախ մարմին է և ընդունում է որոշումներ, ընդունում է որոշումներ, դրանք հիմնավորում է։ Հաջորդը, մեր օրենսդրությունը մի քանի աստիճանով համակարգ է նախատեսում ընտրությունների արդյունքների ամփոփման համար, այսինքն տարածքային հանձնաժողովները, հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովը, հետո կա բողոքարկման հնարավորություն կենտրոնական ընտրական հանձնաժողովում, կա նաև բողոքարկման հնարավորություն ևս մեկ այլ անկախ մարմնում, այն է Սահմանադրական դատարանում, ինչքան գիտեմ, ընդդիմությունը պատրաստվում է բողոք կամ արդեն, չգիտեմ, բողոք ուղարկել Սահմանադրական դատարան և Սահմանադրական դատարանը թող որոշի։ Մենք մեր ստացած քվեների տերերն ենք, մենք ստացել ենք մեծամասնություն խորհրդարանական, մենք ստացել ենք 700-ից ավել, 720 հազարից ավել քվե, մենք ստացել ենք ավելի շատ քվե բացարձակ թվով, քան 2021 թվականով, տոկոսայինով մենք ստացել ենք այնքան քվե, որը բավարար է միանձնյա կառավարություն կազմելու համար, և ես ուզում եմ շնորհավորել բոլորիս Հայաստանում արդեն երրորդ անընդմեջ ազատ և արդար ընտրությունների արդյունքով, բայց ես ուզում եմ նաև ասել մեր ժողովրդին, որոնք իրավացիորեն վրդովված են, որ ընդդիմադիր երեք կուսակցություններ ընտրակաշառք են բաժանել, ուզում եմ ասել, որ ընտրակաշառք բաժանողները բոլորը պետք է ձերբակալվեն, և ես կարծում եմ, որ, և ոչ միայն կարծում եմ, ես կոչ եմ անում մեր իրավապահ մարմիններին գնալ մինչև վերև, որովհետև բավարար չի ձերբակալել մի քանի տեղային տասովշիկների, պետք է գնալ մինչև վերև։ Ինձ համար և ցանկացած բանական, ինձ համար և ցանկացած, պատասխանում եմ, բանական մարդու համար ակնհայտ է, որ չէր կարող մի հատ ուղղակի մի տասովշիկ զատնել և որոշել, որ ինքը պետք է ընտրակաշառք բաժանի իր շենքի բնակիչներին։ Ոչ, ակնհայտ է, որ նախ այդ տասովշիկին այդ գումարները տվել են, և ակնհայտ է, որ տալուց էլ հրահանգել են, ասել են՝ «Էս քեզ փող, էս քեզ փող, մի վայրկյան, էս քեզ փող, կգնաս և կմուծես, որպեսզի ընտրեն մեզ»։ Ինձ համար ակնհայտ է, որ պատասխանատվություն են կրում երեք կուսակցությունները՝ Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը և Բարգավաճ Հայաստանը։ Ինձ համար ակնհայտ է, որ այդ կուսակցությունների ղեկավարությունն է կազմակերպել և ուղղորդել այդ ընտրակաշառքները, և ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին բացահայտել այս սխեման։ Պարոն Ռուբինյան, մի րոպե, հերթով խնդրում եմ։ Պարոն Ռուբինյան, բայց ես շարունակեմ մի հատ հարցնեմ նաև Սահմանադրական դատարանից ձեր մասով, քանի որ ընդդիմության լեգիտիմության հետ կապված ամեն դեպքում իշխանության գնահատականները կարծես թե պարզ են, որ այդտեղ խնդիր կա։ Դիմելու է արդյոք ՔՊ-ն Սահմանադրական դատարան այդ հարցը դարձնելու քննարկման առարկա։ Մենք ընդհանրապես կարծում ենք, որ ի սկզբանե այդ ուժերը պետք է ուղղակի դրանց գրանցումը չեղյալ համարվեն։ համարվել, որովհետեւ իրենք ընտրակաշառք էին բաժանում, բոլորը տեսել են, հասկանում եք դա։ Ով չեղյալ համարեր, որ Ով որ պետքա չեղյալ համարեր։ Կոնկրետ այդ դեպքում Եվիկ ԿՀ-ն։ Բայց ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքներին, եթե հարցնում եք արդյոք մենք ուզում ենք, որ ընտրությունները չեղյալ համարեն, ոչ, որովհետեւ խորհրդարանական մեծամասնությունը լեգիտիմ է, մեր ստացած ձայները լեգիտիմ են եւ մենք ձևավորել ենք կառավարություն։ Բայց Պարոն եթե Ռուբինյան, ասում եք տեսեք, Նիկոլ ընդդիմությունը Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին, որովհետեւ իշխանությունը լեգիտիմ է։ Իսկ ընդդիմության հարցը, այլ ոչ թե ընդդիմության, այլ հանցագործների հարցը պետք է լուծեն իրավապահները եւ բոլոր ընտրակաշառք բաժանողները եւ կրկնում եմ, ընտրակաշառքի սխեմայի բուրգի գլուխները պետք է պատասխանատվություն կրեն։ Նիկոլ Փաշինյանը Վերաբերյալ այդ նախագիծը շուտով որ պիտի շրջանառվի, այսպես ասած, Ազգային ժողովի նիստերի դահլիճում, գուցե այս իրավիճակով էր պայմանավորված, թե վաղուց հասունացել էր այդ։ Նկատի ունեք, որ խստացվում է պատիժը։ Այո, այդ թվում այս իրավիճակով է պայմանավորված։ Նկատի ունեմ, այդ թվում մենք հասկացանք, որ պետքա պատիժը խստացնել, որպեսզի էլ ավելի քիչ մոտիվացված լինեն ընտրակաշառատուները ընտրակաշառք տալ։ Պարոն Ռուբինյան, տեսեք, Նիկոլ Փաշինյանը այն ինչը որ նախկինում քննադատում էր, Բայց որ այնքան հայտարարած ուժ չունի, եթե եք հարցնում, ինչքան գիտեմ։ Եվ ինչ է լինելու դա։ Այդ դեպքում ինչ է լինելու։ Այդ պահին գործող օրենսդրությամբ են դատվելու, ինչ պետք է լինի։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը այն ինչը որ քննադատում էր որպես ընդդիմադիր գործիչ, հիմա իրականացնում է։ Նա քննադատում էր Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետը առաջադրվելու հանգամանքը, հիմա Նիկոլ Փաշինյանը գնում է արդեն երրորդ Դուք սխալվում եք, Նիկոլ Փաշինյանը գնում է չորրորդ ժամկետի, որովհետև Նիկոլ Փաշինյանը շուտով կընտրվի չորրորդ անգամ։ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ ընտրվել է 2018-ին, երկրորդ անգամ ընտրվել է 2019-ին, երրորդ անգամ ընտրվել է 21-ին, չորրորդ անգամ կընտրվի 2026-ին։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, մենք ընդհանրապես ինչ էինք Սերժ Սարգսյանին քննադատում, որովհետև ինքը եկավ, ասեց, գիտեք ինչ կա, ես ուզում եմ Սահմանադրությունը փոխել եւ խոստանում եմ, որ չեմ լինի վարչապետ։ Հետո 2017-ին Հանրապետականը ընտրությունների մասնակցեց Կարեն Կարապետյանով որպես առաջին համար, Սերժ Սարգսյանը ընդհանրապես չէր երևում այդ քարոզարշավին։ Ձերի հետ ընտրակաշառք բաժանեցին այդ քարոզարշավին, կեղծիքներով հաղթեցին, կեղծիքներով եւ Կարեն Կարապետյանի դեմքով։ Դրանից հետո Սերժ Սարգսյանը եկավ, ասեց. «Բարև ձեզ, ես եմ վարչապետի թեկնածուն»։ Այդ դրա համար էինք քննադատում։ Քննադատում էինք, որ ինքը Սահմանադրություն փոխեց, որպեսզի մի վայրկյան, մի վայրկյան էլի, մի վայրկյան, փոխեց Սահմանադրություն, որպեսզի շրջանցի արգելքը նույն մարդու երկու անգամից ավել նախագահ լինելու եւ դառնա վարչապետ։ Մեր դեպքը լրիվ ուրիշ դեպք է։ Մենք խորհրդարանական հանրապետություն ենք, խորհրդարանական հանրապետությունների գերակշիռ մեծամասնությունում չկա ժամկետի արգելք։ Այն պարզ պատճառով, որ խորհրդարանական համակարգերում լինում են հաճախ, Ժորժը, խանգարում եք ինձ, լինում են հաճախ, օրինակ, արտահերթ ընտրություններ։ Մեր դեպքում արդեն երկու արտահերթ ընտրություն ա եղել։ Խորհրդարանական համակարգերում ընթացքում, չգիտեմ, կարող են վարչապետեր փոխել ու այսպես շարունակ։ Դրա համար ա որ խորհրդարանական համակարգը չի նախատեսում։ Բացի այդ, խորհրդարանական համակարգում մանդատը մեկն ա եւ սահմանափակված է այդ մանդատը։ Նիկոլ Փաշինյանը չի միայն ստացել մանդատ իշխելու, հասկանում եք, կառավարություն կազմելու։ Քաղաքացիական պայմանագիրն ա ստացել այդ մանդատը։ Ինչի՞ ա նախագահական սիստեմներում սահմանափակում, որովհետև նախագահը ստանում է առանձին իր մանդատը եւ ունի շատ ավելի մեծ լիազորություններ, քան խորհրդարանական համակարգի վարչապետը։ Եվ հետեւաբար իմի բերելով ես համաձայն չեմ ընդհանրապես ձեր պնդման հետ, որ Նիկոլ Փաշինյանը արել է այն, ինչ Սերժ Սարգսյանը։ Տեսեք, որ չորրորդ անգամ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ ասեմ, ուրիշ մարդիկ կան, բայց քաղաքացիական պայմանագրի համաժողովը, որը ձևավորել է համաժողովի ցուցակը եւ որը ընտրել է վարչապետի թեկնածու, ընտրել է որպես վարչապետի թեկնածու, այլ նաեւ Նիկոլ Փաշինյանը։ Տեսեք, հիմա դուք Աջակցում ենք իշխանությունը արդեն։